Բարևարություն ջան։ Ո՞նց ես ապել, լավ է։ Դու ո՞նց ես ապել։ Լավ եմ, լավ ապտե ջան, ի՞նչ ես անում։ Ոքի։ Կա գիդեմ Ջենիսա դե։ Երկու ապրիլ 24, 19, 15։ Միք գես նիանա ապել ջան։ Ջենիսա դե։ We go to Hollywood for demonstration. Ա, դու գնալու ես։ Մի գնաց։ Գնացի։ Այո։ Ինչ ես անում ապտե ջան։ Hollywood։ Ա։ Օ, ես անունը ի՞նչ է։ Քո անունը ի՞նչ է։ Խարութ, իմ Խարութ։ What's your real name? H-O-U, Խովիկ։ Խովիկ։ Հələ ասա Հայաստանի քաղաքներըլ։ Հայաստան քաղաք։ Հա։ Աբովյան։ Մերի քաղաք։ Երևան։ Ահա։ Լեննական։ Աբովյան, Կիրովական, Աբարոն, Այչի Միածին, Սպիտակ, Արարատ, Արավոտի, Մեղրի, Աբանա, Գորիս, Սիսիան, Ադաշատ, Տերիջան, Լուսավեն, Չարբախ, Շոմիեն, Զայթուն, Վաթաշին, Բանգլադեշ, Երուսմաս, Ալեշ, Նորք, Մարավաշ, Աբովյանցի Հարութ, 25-5. Չա, երբ ես ծնվել։ Լավ ես։ Դու ինչ ես անում, բա, Հարութ ջան, Ո՞րը դու։ Կաշի ծախում եմ աբել։ Հա։ Թազա կոշի բերել եմ։ Սիրուն կոշի, քչալու խծիծակ։ Խաչու ուզու աբել։ Հաջող ուզու։ Սախին բարև գանիս։ Բարևի։ Սախին բարև գանիս։ Բարև հաջող ուզու ախբերջան, ախբերջուն ախբերներ։ Ջան։ Օքեյ։ Հաջող ուզու։ Հաջող ուզու։ Այո, աբել, այո, արա։